Şokin mesnet mırsızcın ama. Ay yesi megagır. Ambartum. Ambartum. He. Ari dari. Duk ekek. Arasme mari asma duk ekek. Ari banem asum ara. Մեքենաս լավնա, չէ? Բայց չեմ հասկանում, դու ինչի քո ձևով չես կանչում, որ մարդ հասկանա, որ դու ես։ Բա իմ ձևով եմ կանչում, արա, բա ում ձևով եմ կանչում։ Կարողա չես ճանաչում։ Ոչ ապեր, դու քո ձևով չես կանչում։ Քո ձևը է սա։ Համբարձում աննորմալ բաներ մի արա, արա։ Մեքենաս լավնա, չէ? Հա, լավնա, ինչքան ես տվել։ Բուշկետինն է։ Հա, բուշկետինն է։ Abaz lurç ինչքան ես տվել որ Արա ասում եմ բուշկետի մեքենան է ես պիտի քշեմ սաղորը քշելու եմ արա Ամար հաստո ես բանակի մեքենա է չէ Հա Հա վրի բուշկեն ուրա Համբարձում ջան գնա հաստեղից ցավը տանեմ գնա Այմար դելս սպասի է Իվ այդ Կարո՞ղ է պուշկը ծախի կերել ես այդ հատ, դու տես բաներն ես հատ, դու նուր բոքի ունեք։ Համարձում ճան, գնա հա ծավը տանեմ, գնա։ Սպասի հարց եմ տալի այդ տղա։ Հա որ համարի տակ ես կշում։ Արա ասում եմ բուշկետի մեքենանը, ծանով մարդ պիտի տանեմ բերեմ, գնա։ Դե ուրեմն լսի հիմա ինչ եմ ասում, ուրեմն 6-3 կնես վաշտի դեմից, կտանես չայնես ու հետ կբերես։ Դե մարդ եմ ու ոտով չեմ գնալու այդքան։ Ռաղի արա։ Սպասես, հեսա զանգել եմ, այսօր ձերովիս է դիսպեչերին եմ փողոքել, հա։ Ծրան նայել է։ Այսինքն ես խեմ զանգում, դու էլ զանգի, դու տես բնավորություն ունես։ Ար, ռադեգի։ Դե սրան խի կանչես։ Երկրորդի վրա եմ գցե։ Այ մարդ երկրորդ եմ գցե, մի քիչ գազ տվեք, բայ։ Դժվար է բրդվում։ Դժվար է բրդվում։ Դժվար է բրդվում, ես եմ մեղավոր։ Հարապեք մի քիչ։ Հարապեք թող վրեքներդ մազ աճի։ Տղամարդ դառեք։ Դիե։ Սկի ձեր վրից մի հատ տղամարդու հոտ չի գալի, այ մարդ։ Դիե։ Բայց Ես ինչ արագություն այ մարդ, ոնց որ սամակատ քշե։ Այս համբարձումի քշած մեքենայա, ես հիմա պտի տաշեի։ Է։ Այ մարդ, ես չեմ հասկանում, ձեր վրա ուս չկա։ Վարդանյանը։ Ո՞ր է, բայց Վարդանյանը։ Հենա շուշուտ արա, իջի։ Պարոն Վարդանյան, ուազը ներկայացել է ձեր հրամանով։ Պարոն ջան, դուք հանգիստ արխային գլուխները դրեք, բարձին քնեք ցավը տվեք։ Ապալես։ Ա չէ, լուրջ եմ ասում, պարոն ջան, քանի ես տեղ եմ, դուք արխային գլուխները դրեք, բարձին քնեք։ Ապրեք խաղաղ երկնքի տակ, թե չէ որեկայատեղ պրծավ ձեր խաղաղ օրերը։ Բայց Համբարձում ջան, վայ բալես։ Մամ, մի հատ բան ասեմ, շատ ուրախանաս։ Ասա Համբարձում ջան։ Էսի բայց գժվելու բան է, հե՞։ Դե ասա տենա։ Գիտես, չես ուսերիս վրա մազը աճի ասել։ Լավ էլի Համբարձ։ Ես էլ գիտեմ, քեզ գլխին բան է ասելու։ Այ մամ ջան, քեզ քելքը գլխին բան չի, բայց։ Էդ գիտես ինչա նշանակում, էդ նշանակումա, որ ես
տղամար դառնալու շեմին եմ կանգնած, հասկանում ես? Մնում ասես ոտերը սրբեմ, մտնեմ ներս։ Բայց գիտես չէ, մամ ջան, մինչև այդքան մազը աճավ, ինչքան բրիտվա ունեի, վարի տվեցի։ Երա յանը ես ինչ արի դերը։ Ապերեսի հանում եմ վերե որ մարդ չտենա։ Հետո կապեմ ծառի քոքից ապեր որ չընգնի։ Եմա հետո։ Հետո ապեր ծուրիկի մաշեն գա ապեր ծախ ու արկեն տուն յա։ Արա վարդայան, արա։ Հայ քորա։ Ես չի հասկաց, հելի դու ես այդ տղա։ Ինչ որ բան եք անում ստեղ։ Ինձ մոտ։ Բարոն Վարդան։ Թողնել։ Ջահանշան, ես քեզ էլ եմ վերաբերում։ Ինձ մոտ։ Հրամանը չես ուզում կատարես։ Բարոն Վարդանյան, Միքայել դուք եկեք, Միքայել ես գամ, էլի ինչ կնի։ Այստեղ մորանում ահում հետ գործ ունի։ Վարդանում, եկեք ես անգամը տենց անենք էլի, կիսովի անենք էլի։ Սովը պտի միշտ պեխերի ձերած է, նյոր զիբիլ պան չի եղ, նելի։ Արսա։ Պտի ուշադի է, սավ չէ։ Ու ամենակարևոր նոր, աննորմաններ չի անին ատեղ։ Համբարձում ինչ կենես։ Այդ բիզնեսիս հիմքերն եմ զարգացնում, մինակ ջան։ Ինչ կենես այդ տղա։ Դե բանը արված ծաղիկ եմ ցանում, էլի։ Չէ, դիկ նորմալ երևույթ է, Վարուշ ջան, ու ամենակարևորը գիտես որն է։ Որն։ Այ էցի միշկենոր համբարձումը ցանես, չէ՞ դիգ անպայման կաճի։ Հա համբարձումի մոտ այդպես էլի, ինչ դերել է կաճի։ Արի, արեշտանք ուրիշ բան ցույց տամ։ Էնքան են նավսելու վերջը չաճի, հա։ Իե Ես ինչքան է քիչա բռնի այ։ Ուրեմն ես այսքան գամ, տանջվեմ, այդքան ցանեմ, որ ընդամենը երկու հատ աճի։ Այսի գործ չէ։ Օզնեկայով, ամո, օզնեկայով եմ վազել, ապեր։ Ջան, ապեր։ Արա հիմա բլեկները հավալ չի մնացել։ Հեսա մի հատ էլ հրամանատարի մոտ կգնան, հետո գինոսյանը կկանչի, նորից մի հատ Պոլի պրոգրամա կվազացնի։ Միչև ապեր, այդ Մելանյան ու Գեղուշը խելքները գլուխները ապկեն, ամջան։ Այդտեղ ծարը հասնում ա դրանց։ Հա։ Օրը համու։ Օրը գնալով քիթըդ մեծանում ա։ Ի։ Հա ապեր։ Ցուրտ ահա, ցուրտ։ Հա։ Էլի ձմեռը եկավ։ Ցրտաշունչ ձմեռը եկավ, ցրտաշունչ։ Հա։ Էսա, էս չայը խմենք, հա։ Ենք եթե չտականանք, պլիտեն բերենք, միացնենք, հա։ Պլիտեն էլ ուտենք ու չտականանք, ինչ ենք անելու։ Որը համո։ Այդ գյուզալական ուղեղը ցուրտը տարել է, արա ուղեղով տղա է, ճամ։ Նա
լավ, եկի սպասենք տենը։ Գտեզվես, թե չէ, համ։ Եթե չտեզվես, դարդ մի արա։ Հուր մի տեղ կուտենք կետ համջոր։ Սանելի համբարձումն է, այսինքն ծումը, ծումը, ծումը։ Ես ասաղի ծվեն-ծվեն եմ անելու, չեիք հավատում, որ ես անտեսանելի կարամ դարնա։ Հո, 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 տենում եքի։ Մամա ջան։ Աղջի օրյորդ, էրի սկսեցիր։ Ռիտվեն վեկալ դոշիտ վրա մի քիչ քսի գոնե մազգա, թե չէ տենց ինչքան պտի աղջիկ մնաս, յա։ Ահա, բա հիմա դու որ դես։ Քթիտ վրա նստած։ Յա, բա պապշես քթիս վրա նստեք, հրա ուրիշ տեն ստի։ Տեսանելի ժամանակ կթողեիր, որ նստեի քթիտ։ Չէ։ Ահա, բա տենում ես։ Հիմա կարաշ չթողես, թողալատ կանես չես թողի։ Ես ինչա կատարվում չեմ հասկանում։ Ասում ա ինչա կատարվում։ Այդ տղան տեսանելի եմ դարել։ Եսա գնամ մի ատեն սուսիկ սեդա ծոծով նայն էլ պաչե։ Արագը ձեր մի արելի ամբարձում արա։ Ի, այ մուն է դի, եսա քեզ ծվեն ծվեն եմ անելով։ Հլը բացի էդ դարակը։ Յա։ Հի, տղեք հլստեղ նարեք։ Արայս, արայս, ոնց խարնեցիր, արա։ Ինչ չկպես։ Մորքոր դոսոս, էլի, ես քո ձելը, որ լսում եմ, ներվայնանում է։ Ես ինչա կատարվում։ Արա, արի, վեր ընգի տեղըդ, որ մենք եք կնենք, արա։ Ինչ ասեցիր պապիկ, դե հիմա տես քանի հոգով ենք գալի։ Հեսա գնում եմ են մյուս անտեսանելիներին էլ հավաքեմ գա, հլը սպասի։ Համարցում ժան տես բան չան է։